Այդ խաղաղությունը նոյեմբերի 9-ի 10-ի փաստաթղթով էլ էի դու Անկախություն ստանում։ եւ խաղաղություն։ Մի րոպե, դու ստանում էիդ նոյեմբերի 9-ի 10-ի փաստաթղթով, բայց պահում էիդ արցախահայությանը իր բնօրրանում։ Դու ընդամենը վերջնականապես զոհաբերեցիր արցախահայությանը, որպեսզի օժանդակես հակառուսական ուժերին այս տարածաշրջանում, որպեսզի Ռուսաստանը չկարողանա վերահսկել այդ երկու հանգույցը։ Ու հիմա հանձնում ես Զանգեզուր միջանցք ճանապարհի վերահսկողությունը անհայտ ինչ-որ կառույցի, որը հանդես է գալու ամերիկյան, այսպես ասենք, ամերիկյան դրոշի տակ, բայց որը քեզ փորձելու է ներքաշել Իրանի դեմ լարվածություն հակամարտության մեջ։